Աբովյանի 7-րդ միկրոշրջանի 7-րդ թաղամասի թիվ 36 տունն է։ Սեպտեմբերի 26-ին տան բնակիչներից մեկը զանգահարել էր ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն եւ հայտնել, որ տնից գողացել են կենցաղային եւ տնտեսական իրեր ու գործիքներ։ Պատճառված վնասի չափը 700 000 դրամ։ Շուտով կատարվածի մասին տեղեկացան նաեւ ոստիկանության կոտայքի բաժնի ծառայողները։ Ահազանգից հետո ձեռնարկեցինք համապատասխան միջոցառումներ, քանի որ հարակից տների տեսախցիկները ֆիքսել էին փողոցների անցուդարձը, ուստի ուսումնասիրեցինք նաև դրանց տեսագրությունները, սակայն կասկածելի ոչինչ չհայտնաբերեցինք։ Հետագա միջոցառումներով պարզեցինք, որ գողությունը հնարավոր է կատարած լինի տվյալ բնակարանի երկրորդ հարկում բնակվող Արմեն Սարգսյանը, որը սեպտեմբերի 29-ին բերման ենթարկվեց ոստիկանության կոտայքի բաժին ու խոստովանեց, որ գողությունը կատարել է ինքը։ Աբովյանում վարձով ապրել եմ, հետո ֆինանսական պրոբլեմներ եմ ունեցել, որոշել եմ այդ տնից մի քիչ սպասքեմ վերցե տարեցախը։ Դեպքի արդիվ քրեական գործ է առուցվել։ Քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 3-րդ մասի 1-1 կետի հատկանիշներով Արագածոտնի ոսկեատ գյուղի բնակիչ 25-ամյա Արմեն Սարգսյանը ձերբակալված է։ Քննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի սեպտեմբերի 29-ից 30-ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 11 դեպքից բացահայտվել է 9։ Բացահայտվել է գողության 4, խարդախության 9, գույքի դիտավորության ոչնչացման 2, շորթման, ավտոմեքենա փախցնելու, հարկերից խուսափելու և մաքսանենգության 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 3 և յուրացման 1 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հարաբերությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 14 պատահար, ինչ հետևանքով 1 մարդ զոհվել է, 23-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 5-րդ և ուղեկցող վաշտերի ծառայողները սեպտեմբերի 29-ին Լոռու մարզում իրականացրել են ուժեղացված ծառայություն։ Կազմվել է վարչական իրավախախտման 108 արձանագրություն։ Ուժեղացված ծառայության ընթացքում ոչ ստապ վիճակում փոխանցված համարանիշերով առանց համապատասխան փաստաթղթերի մեքենա վարելու և ԴՀԿ հետախուզման մեջ գտնվելու համար ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 17 մեքենա։ Նման միջոցառումները մարզերում շարունակական են լինելու։ Նելեգալ 2015 միջոցառման շրջանակներում սեպտեմբերի 30-ին ոստիկանության վաղարշապատի բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքի աշխատակիցները Արմավիրի բաժնի ծառայողների հետ Գրիբոեդով գյուղից հայտնաբերել եւ ոստիկանության վաղարշապատի բաժին բերման են ենթարկել 1983 թվականին ծնված նույն գյուղի բնակիչ Հարություն Սարգսյանին։ Սարգսյանը 2015 թվականի օգոստոսի 10-ից ոստիկանության Արմավիրի բաժնի կողմից հետախուզվում էր քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի հատկանիշներով, այն է դիտավորության առողջությանը ծանր վնաս պատճառելը, խափանման միջոցը՝ կալանք։ Որպես անհայտ կորած որոնվում է Արադ քաղաքի բնակիչ 78-ամյա Պայծառ Փահլևանյանը, որն ունի հիշողության կորուստ։ Հակին եղել է Մուկ Կապույտ շրջազգեստ։ Պայծառ Փահլևանյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Արարատի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 5906 31 098 88 93 37 հեռախոսահամարներին։ Ոստիկանության ներքին աուդիտի վարչությունում ծառայության անցնելու համար հրավիրվում են բարձրագույն տնտեսագիտական իրավաբանական կրթությամբ մինչև 30 տարեկան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Տարիքի սահմանափակումը չի վերաբերում նախկինում ուժային կառույցներում ծառայության անցած անձանց։ Մասնագիտական աշխատանքային փորձը ցանկալի է, արական սեռի համար բանակում ծառայությունը պարտադիր։ Նշված պահանջներին համապատասխանող անձինք աշխատանքային օրերին կարող են դիմել Հայաստանի Հանրապետության ոստիկանության ներքին աուդիտի վարչություն ժամը 9:18-ը կամ զանգարել 54 69 21 հեռախոսահամարով։